Ազգային անվտանգության մարմինների հարգելի աշխատակիցներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ և համակարգի բոլոր վետերաններին մասնագիտական տոնի կապակցությամբ։ Հայաստանի նորագույն պատմության մեջ մեր ազգային անվտանգության մարմինները ընդհանրապես և ձեզնից յուրաքանչյուրը անհանրապես իրենց ներդրումն են ունեցել մեր պետության կայացման, նրա անվտանգության ապահովման գործում։ Դա ծավալուն, երբեմն կամ շատ հաճախ չերևացող, բայց խիստ կարևոր աշխատանք է և գործունեություն։ Ժամանակակից աշխարհի մարտահրավերները բարդ են և բազմազան, դրանք ենթադրում են աշխատանքի անընդհատ և դինամիկ կատարելագործում։ Հետախուզությունը, հակահետախուզությունը, ահաբեկչության դեմ պայքարը, հասարակական կարգի պահպանությունը, մեր սահմանների վերահսկումը աշխատանքի հսկայական ճակատ են, որ դուք պահել և պահում եք պատվով։ Հայաստանում այս տարվա ապրիլ-մայիսին տեղի ունեցած հեղափոխական իրադարձությունները փոխել են ողջ հասարակության կյանքը։ Մենք ազգովի վերաիմաստավորում ենք մեր անցած ճանապարհը և ուղենշում ապագան։ Այս համատեքստում ազգային անվտանգության ծառայությունը ստանձնել է առանձնահատուկ դերակատարություն, հատկապես օրինականության պահպանման և կոռուպցիայի դեմ պայքարում։ Մենք կասկած չունենք, որ կոռուպցիայի առկայությունը և հատկապես դրա տարածումը ազգային անվտանգության սպառնացող խնդիր է։ Այն լրջագույն մարտահրավեր է մեր երկրի և ժողովրդի համար։ Այսօր մենք կառուցում ենք որակապես նոր պետություն, նոր հասարակություն։ Նոր Հայաստանում պիտի բացառվեն կոռուպցիան և կաշառակերությունը, հանցագործություն կատարած անձանց անպատժելիությունը, պաշտոնական դիրքի չարաշահումները և ընդհանրապես այն ամենը, ինչ խեղաթյուրում է ժողովրդավարության բուն էությունը։ Մեզանում նախկինում ընդունված չի եղել ուժային կառույցների ներկայացուցիչների հետ խոսել մարդու իրավունքներից և ժողովրդավարությունից։ Այսուհետ խոսելու ենք, որովհետև սահմանադրական կարգի պահպանություն նշանակում է առաջին հերթին պաշտպանել ժողովրդի իշխանությունը հնարավոր բոլոր ոտնձգություններից։ Մեր հեղափոխության դավանած արժեքները բառացի գրված են մեր երկրի սահմանադրության մեջ։ Պաշտպանելով ժողովրդին, դուք պաշտպանում եք իշխանության աղբյուրը։ Իշխանության որևէ այլ աղբյուր բացի Հայաստանի քաղաքացիներից չկա և չի կարող լինել։ Կոռուպցիան պարզապես փող ուտելը չէ, համակարգային կոռուպցիան անուղղակի կերպով կապված է իշխանությունը ժողովրդից խլելու և ապօրինաբար պահելու գործընթացների հետ։ Մենք ձեզ հետ միասին և մեր ողջ հասարակության հետ միասին դա թույլ չենք տալու և ուրախ եմ արձանագրել, որ ի վերջո Հայաստանում տեղի ունեցան խորհրդանական այնպիսի ընտրություններ, որոնք միջազգային հանրության միաձայն գնահատականով համապատասխանում են ժամանակակից առաջատար չափանիշներին։ Ես ուզում եմ ընդգծել նաև, որ նման օրերին իհարկե տոնական օրեր են և տոնական օրերին ընդունված չէ խոսել պրոբլեմների մասին, բայց քանի որ մենք խոսում ենք նաև իմաստավորում ենք մեր պատմությունը, հարկ եմ համարում ընդգծել, որ ցավոք սրտի Հայաստանում իրավապահ մարմինները ժամանակ առ ժամանակ ներգրավված են եղել երկրում քաղաքական հետապնդումներ իրականացնելու գործին, և հիմա նույնպես մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ ժամանակ առ ժամանակ հնչում են մեղադրանքներ, կասկածներ քաղաքական հետապնդումների և այլնի մասին։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել այն փաստը, որ մեր երկրից և ընդհանրապես մեր իրավապահ համակարգերից պետք է արմատախիլ անել քաղաքական հետապնդման որևէ կոմպոնենտ, պետական մարմինները, անվտանգության մարմինները, իրավապահ մարմինները չպիտի լինեն ուղղակի իբնե, չպիտի հնարավորություն ունենան դառնալու հաշվեհարդարի գործիք գործող իշխանությունների ձեռքին։ Եվ ազգային անվտանգության ծառայության, ընդհանրապես իրավապահ մարմինների յուրաքանչյուր աշխատող պետք է համոզված լինի, որ իր գործողությունները բխում են օրենքից, համապատասխանում են օրենքին, ծառայում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, օրենքին, մեր երկրի պետության և ժողովրդի շահերին։ Ահա այս սահմանափակումների շրջանակում է թերևս օրենքի անառարկելի կիրառելիության և մարդու իրավունքների հարգման, քաղաքական հետապնդումների բացառման
այս սահմանում է, որ պիտի տեղի ունենա այն այն մոտեցումը, որը հարգելի վետերանների միության հարգելի նախագահ անվանեց գտասրտություն։ Սա ըստ էության գտասրտության, եթե միջնադարյան գտասրտությունը թարգմանենք ժամանակակից տերմինաբանությամբ, ըստ էության մենք հենց այս ձևակերպումներին կհանգենք. օրինականություն, օրենքի պաշտպանություն, արդար և անկախ դատական համակարգի կայացում և ընդհանրապես քննության և քնչական պրոցեսների անաչառությունից, որովհետև եթե միջնադարում մարդկանց ճակատագրերը կախված էին կառավարչի կամ կառավարիչների անձնական անհատական որոշումներից, մենք պետք է ինստիտուցիոնալ երաշխիքներ ստեղծենք, որ որևէ անձի անհատի կամքով լինի վարչապետ, ազգային անվտանգության ծառայության տնօրեն կամ որևէ այլ պաշտոնյա, որևէ մեկի անձնական որոշմամբ չի կարող որևէ մեկի նկատմամբ որևէ դատավճիռ կայացվել։ Սա է մեր մեծագույն խնդիրը և որևէ կասկած չկա, որ մենք նվիրված ենք այս գաղափարին և այս տեսլականին։ Հարգելի բարեկամներ, ազգային անվտանգության մարմինների հարգելի աշխատողներ, հարգելի վետերաններ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և անձամբ իմ անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այն ծառայությունների համար, որոնց շահառուն և նպատակը եղել է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Կրկին շնորհավորելով մասնագիտական տոնի արդիվ, մաղթում եմ ձեզ անձնական երջանկություն, անփորձանք ծառայություն և հաջողություններ ձեր դժվար, սակայն պատվաբեր և խիստ անհրաժեշտ գործում։ Շնորհակալ եմ։